Տնակներ, սեղաններ, ծառեր ու ծաղիկներ։ Սարահարթի երկրորդ զանգվածի երկրորդ շենքի բակում նկարում են փոքրիկ դպրոցականները։ Այսօրվանից սկսվել է նրանց մեկշաբաթյա աշնանային արձակուրդը։ Իրենք էլ որոշել են արձակուրդն ավելի հետաքրքիր և ուրախ դարձնել։ Մենք այստեղ նկարել ենք խանութներ, տներ, սենյակներ ենք առանձին նկարել։ Մենք այսօր որոշել ենք տուն-տունիկ խաղալ, հյուր գնալ։ Եռուզեռին սիրով մասնակցում է նաև Մարգարիտան։ Ասում է, որ սիրում է արև ու կենդանիներ նկարել։ Հատկապես նապաստակ է նկարում, իսկ բակում կավիճով նկարել որոշել են բոլորով։ Նկարներ ենք նկարում և գնահատում ենք։ Ֆյոդոր Սարգսյանը երրորդ դասարանում է սովորում։ Այս թաղամասում չի ապրում, սակայն երբ նկատել է նկարող խմբին, որոշել է միանալ նրանց, քանի որ նկարելն իր սիրելի զբաղմունքներից մեկն է։ Ֆյոդորը նաև սիրում է աշնանը գունավոր ու գեղեցիկ տերևներ հավաքել։ Ասում է, որ այստեղ նկարելուց հետո որոշել է նկարել նաև իրենց բակում։ Նկարել եմ մարդ, երկինք, ավտո, գետ, խոտեր։ Նկարում եմ տնակ։ Ճաշասենյակն է, որ այստեղ։ Հա, սենյակն է, այստեղ նկարում։ Նկարչությունն ավարտելուց հետո երեխաները պատրաստվում են նաև բակային խաղեր կազմակերպել։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։